Բայլու սիրելի հայրենակիցներ, մենք հիմա մեր բազմաթիվ հայրենակիցների հետ միասին ընդառաջ գնալով հայրենիքի պաշտպանության համար զոհված ինձ առայողների ծնողների հարազատների խնդրանքին միացել ենք իրենց Հայաստանի բարձրագույն դատական խորհրդի շենքի դիմաց իրենց ընդվզումը արտահայտելու եւ իրենց աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Ինչու՞ մա խնդիրը։ Բազմաթիվ դրվագներից ի վերջո հաջողվել է հարուցել մի քրեական գործ, որով զոհվածների մի մասը ծնողների ճանաչվել են որպես տուժող, ոչ բոլորը, ոչ բոլոր վիրավորները, նրանց ծնողները, ոչ բոլոր ունեզրկվածները, ոչ բոլոր փախստականները, այլ ընդամենը զոհվածների ծնողների մի մասը։ Բայց նույնիսկ այս պայմաններում զավեշտը կայանում է դրանում, որ տուժողներ կան, բայց մեղավորներ չկան։ Այսինքն այդ նման բան չի կարելի, այսինքն եթե մեկը տուժել է, նշանակում է տուժել է ինչ որ մյուսի գործողություններից։ Եվ ակնհայտ է, որ այդ մեկը ենթադրել հանցագործը, դա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն է։ Եվ անգամ այն պարագայում, երբ որ դատախազությունը ցուցում է տվել քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության քննիչին, որ նա օբյեկտիվ համակողմանի քննություն իրականացնի եւ նաեւ Նիկոլ Փաշինյանին այս պայն որպես վկայի կարգավիճակում հրավիրի հարցաքննության եւ ըստ հարցաքննության բովանդակության փոխի նրա կարգավիճակը, քնիչը ստեղծան անգործությունը դրսեւորել եւ չի հրավիրել Նիկոլ Փաշինյանին հարցաքննության։ Սա առաջացրել էր ծնողների վրդովմունքը եւ նրանք մի քանի օր առաջ հավաքվել էին քնչական կոմիտեի բակում պահանջելով նման գործողություն, ինչը տեղի չի ունեցել։ Այնուհետև գործը, երբ որ դատարանում քննության ընթացել, երեք տեղի ունեցել սկանդալ։ Ծնողները արդար պահանջներ իրենց ներկայացնելու ժամանակ դատավորը ոչ համարժեք վերաբերմունք է ցուցաբերել եւ կարգադրել է դատական կարգադրիչներին, որպեսզի նրանք ծնողներից մեկին դուրս հրավիրեն նիստերի դահլիճից։ Ինչին ծնողները համախմբված միասնական մոտեցում են ցուցաբերել, ասել են, որ այդ դեպքում բոլորին պետք է հրավիրել եւ այլն, եւ դատանը որոշում է կայացրել, որ այսուհետ այդ գործի դատականությունը պետք է իրականացնի դռնփակ։ Հիմա մարդիկ եկել են արդարադատություն են պահանջում։ Բայց ումից, մլմյատ նայեք ումից, բարձագույն դատական խորհրդից, որի ղեկավարն է, Հայաստանում արդարադատությունը մինչև ամենախորքը թաղած մարդը Գագիկ Ջահանգիրյանը։ Այս մարդիկ ակնկալում են, որ Գագիկ Ջահանգիրյանը իշնի, իրանց հետ հանդիպի։ Այն դեպքում, երբ որ Գագիկ Ջահանգիրյանը պիտի իշնի ու գնա գոմ, ես նկատի ունեմ իր տուն, որ ինքը այդպես էր բնութագրել ազգային ժողովի նիստում, ասելով, որ իր տունը, որը կառուցվել է մոնումենտում եւ դասակարգվում է մոնումենտի են թալանած փողերով դղյակներից, ինքը ասում է, որ դա գոմ է։ Հիմա ինքը պետք է իշնի եւ ոչ թե արդարադատություն տա, ինքը դա չի կարող անի, որովհետեւ իր կյանքի ընթացքում երբեք դա չի իրան հաջողվել արդարադատություն իրականացնել, այլ պետք է իշնի ու գնա գոմ, որովհետեւ երբ որ մենք ասում ենք, որ առանց Նիկոլ Հայաստան, առանց Դավաճանների Հայաստան, մենք նկատի չունենք միայն Նիկոլ Փաշինյանին, մենք նկատի ունենք այդ ամբողջական փաթեթը մեր պետության դավաճանների եւ թշնամիների, որի ամենակարկառուն գործիչներից մեկը Գագիկ Ջահանգիրյանն է, որի դեպ ապօրինաբար է զբաղեցնում բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնը։ Նա ընտրվել է բարձրագույն դատական խորհրդի անդամ քաղաքացիական պայմանագիր այս թշնամական խմբակի կողմից, այն դեպքում, երբ որ ընտրվելու պահին եղել է 67 տարեկան։ Օրենքով բարձրագույն դատական խորհրդի անդամ կարա լինի մինչև 65 տարեկան հավակնորդը։ Այսինքն, եթե մարդու տարիքը հասնում է 65 տարեկանի, նրա լիազորությունները դադարեցվում են։ Գագիկ Ջահանգիրյանը ընտրվել է 67 տարեկանում, այսինքն խախտելով այդ օրենքը։ Ու հետագայում քննիչի որոշումով մի հատ շինծու քրեական գործով բարձրագույն դատական խորհրդի օրինական ընտրված նախագահ Վարդազյանի լիազորությունները մի քննիչի որոշումով դադարեցվել է, ու Գագիկ Ջահանգիրյանը դարձել է բարձրագույն դատական խորհրդի նախագահ այն պատճառով, որ նա տարիքով ավակնա ԲԴԽ-ի կազմում։ Իսկ ԲԴԽ-ի կազմում իրանից տարիքով ավակ ոչ ոք չի կարա լինի, որովհետև ուն տարիքը հասնում է 65 տարեկանին, նրա լիազորությունները դադարեցվում են։ Այսինքն օբյեկտիվորեն իրանից ավակ տարիքով մարդ ստեղ չի կարա լինի։ Ու ինքը դարձել է բարձրագույն դատական խորհրդի նախագահ, որպեսզի սպասարկի Նիկոլ Փաշինյանի շահերը արդարադատության ոլորտում։
Ու դրա հետևանքով ա եղել, որ ասենք Նիկոլ Փաշինյանի ցույցերի մասնակից թմբուկ խփողը, որը պատասխանատու էր դմդմ հույի, դմդմ փի համար, այսինքն այդ հանրահավաքների ժամանակ նա ազդարարում էր դմդմ, Նիկոլ Փաշինյան ասում էր հու։ Նորից դմդմ հու։ Հիմա այդ դմդմ խփողը դարրել է դատավոր եւ դատում է մեկ այլ դատավորի, որ ընդամենը փոխում է կալանքի մասին որոշումը ընդդիմադիր գործի, ասենք Աշոտ Մինասյանին կալանքից ազատելու մասին որոշումը կայացնում հաջորդ օրը, ոչ թե բողոքարկվում է այդ դատավորի որոշումը, այլ ազգային անվտանգության ծառայությունը ձերբակալում է այդ դատավորին եւ դնդմ փուի դատավորը նրան կալանավորում է։ Սա այսօրվա արդարադատությունն է, որը ապօրինաբար ղեկավարում է Գագիկ Ջահանգիրյանը։ Հիմա ի՞նչ արդարադատություն մենք պետք է ստեղից ակնկալենք։ Սրանց պետք է վռնդել, վռնդել բոլորին միասին ու միանգամից, որովհետև միայն այդ դեպքում հնարավոր ոչ միայն փրկել հայրենիքը ադրբեջանցիների ներթափանցումից, այլև փրկել մեր արդարադատության համակարգը, փրկել պետական կառավարման համակարգը։ Գագիկ Ջահանգիրյանի պաշտոնավարումը սահմանադրական է համարել սահմանադրական դատարանը, այն սահմանադրական դատարանը, որտեղ Նիկոլ Փաշինյանը գործուղել է իր անձնական փաստաբան Վահե Գրիգորյանին։ Հասկանում եք, իշխանազավթումը ոնց է տեղի ունենում։ Եվ հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը աջակցություն է ցուցաբերում Նիկոլ Փաշինյանին, ցուցաբերի իհարկե, իր Վահագն Խաչատուրյանը Հանրապետության նախագահն է, իր Վահե Գրիգորյանը ՍԴ դատավորն է, իր Գագիկ Ջահանգիրյանը ԲԴԽ նախագահն է, իր Խաչատուր Սուքյասյան ազգային ժողովի պատգամավորն է, բայց դրանից լավ վիճակ իրանք երբ կարան ունենան։ Սա բխում է իրանք շահերից, բայց չի բխում մեր ժողովրդի շահերից։ Մենք ինչու ենք այսօր այստեղ։ Իհարկե մեզանից յուրաքանչյուրն էլ այս պատերազմ այնքան խորն ա եղել, որ դժվար է գտնել մի մարդու, որ հերավոր մոտիկ մի բարեկամի, մի ընկերոջ, մի հարևանի, մի հարազատի կորցրած չլինի այս պատերազմում, դժուժ չլինի այդ պատերազմ։ Մենք բոլորս ենք դժուժ, բայց անգամ այդ դեպքում, եթե զոհվածը իմ որդին չի կամ իմ քրոջ որդին չի կամ իմ եղբոր որդին չի, Կարին Տոնոյանի ենթադրենք զավակնա կամ մյուսների, այդ մարդիկ դժբախտությունից չեն մահացել, մարդիկ մահացել են մեր հայրենիքը պաշտպանելուց, իրանք բոլորը մեզ ազգական են, հարազատ են, նույն չափով ոնց որ իրանց ծնողների։ Սա իրանց ծնողների, իրանց ընտանիքի վիշտը չի, սա իրանց ծնողների, իրանց ընտանիքի դատը եւ արդարադատությունը չի, սա մեր արժանապատվության դատնա։ Մենք չենք կարա հանդուրժենք, որ մեր հայրենիքի համար զոհված մարդկանց մասուկները պարկերի մեջ գտնվեն Դիահերձանի բետոնե հատակին եւ դրա համար ոչ մեկ պատասխանատվության չենթարկվի։ Եթե պատասխանատվությանը ենթարկվի, երկրապահի պահեստում տուշոնկայի մեշոկների համար ինչ որ հետո պարզված մի հատ անմիտ քրեական գործով մարդ։ Մենք չենք կարա դա հանդուրժենք եւ սրանցից արդարադատություն մենք չենք ստանալու։ Սրանց պետքա վռնդել պատետային եղանակով, իսկ դրա համար պետք է բոլորիս միասնական ջանքերը։ Դրա համար կոչ եմ անում բոլորին հիմա գալ Կոյլունի փողոց բարձագույն դատական խորհրդի շենքի դիմաց, միանալ այս հազարավոր ազնիվ մարդկանց, որոնց այստեղ միայն բերել է մի զգացողություն՝ արժանապատվություն, պատիվ, ինքնասիրություն եւ հայրենասիրություն։ Եվ պետք է ովքեր ունեն այդ զգացողություններից թեկուզ մեկը, նրանք պետք է կանգնեն այս ծնողների կողքին։ Մենք բոլորս այստեղ հարազատներ ենք, մենք բոլորս եկել ենք մեր հարազատների վշտին տեր կանգնելու եւ երաբլուր այցելելու իրավունք վաստակելու համար։ Շնորհակալություն, հանդիպենք։